Parepses, Sirera Gisner, Aysor Bidi Hosim, Ami Sikir Kerumasin, Vor Minche Vajor Ajmeagane, Ev Ajmeagane Laro Barcharnar, Ani Vor Shat Lav, Împărnat Zen, Hascăța Zen, Hor Hascăța Zen, Marcain Pânăvoriciună, Marcain Hokepanuciună, Marcain Mădaz de la Gerbă, Evnam Manaman, Marcain Iesa Sericiună. Cârnalar Vor, Shadiris, Gronamol Cenk, Գնալով հավատացյալ չենք, սակայն բոլորը վստահ եմ, բոլոր մարդիկ, որ լավ ըմբռնած են և որոշ գիտություն ունին, որոշ գիտակցություն, որոշ իմաստություն, բոլորն ալ ավետարանին հանդեպ շատ խոր հարգանք պետք է ունենան, կրնալով, որ իրենք զինքի չեն ընդունիր իբր դոգմա, իբր բացարձակ ճշմարտություն, սակայն բոլորս պետք է ընդունիք, որ ավետարանի մեջ կա աննախադեպ, աննման իմաստություն, Ես փիլիսոփայություն, ես այդքան խորը չեմ, որ փիլիսոփայությունները հասկանամ, սակայն կհասկանամ իր իմաստության որոշ բաներն, ինչու ավետարանը այդքան ուժեղ է և աջմիական մինչև այսօր, որովհետև ամեն մեկ սենարի, ամեն մեկ բարակայի համար ինքը նկարագրած է և մեզ տված է իմաստություն, ինչ են խուսափիլ, ինչ կարճադեպ ճամփաները չսել, շատ կա օրինակներ, մեկը Մյուսեն Գեղեցիկ, օրինակի համար կա այն օրինակը, որ պայման չէ, որ գրոնականը լա, դեմ հավատքի վերաբերյալ, ցանկի տասը կրնա հալալ մեզի, որ գսե, որ լայն ճամփամի ընդրեր, երթալեն գնեղնա, ընդրեն նեղ ճամփան, վերջավորության գլայննա և գահասնե կեսի կո նամադագիտ, պիտի խոսիմ անոր համարներում մեր մասին մեկ-մեկ այսօր, նաև գա ուրիշ շատ իմաստուն պատմությունը, նոյան պատմությունը, որ գահազանքեր, լեզկուշացներ, մարդոց, որ վտանգը մոտալուտ է և պետք է պատրաստվել, սակայն ավետարանը լավ հասկացած է մարդկային պնավորությունը, հին կատեգարանի մեջ և նոր կատեգարանին, կնկարագրեմ ես ինչպես մարդիկ ոչ թե միայն չէին հավատալ կամ լուրջի չէին առնել, նոյին գերկնեին, նոյին գծաղրեին, որտեղ մարդիկ չեն ուզեր դառն իրականությունը ընդունել և որպեսզի վատս կան, կփորձեն անիկասխալ գտնել, զաղրել հեկնելով չի մտահոգվել, հանգստանալ, ասել որ չէ, վտանգ չի գա, ասին նրան դաբանի օրինակն է, անորմալացնա կարտատառնանք, գա ավետարանի մեջ համար մհին կատեգարնի, որ շատ կսիրեմ ես, և կյանքիս մեջ շատ հանդիպած եմ, պետք է անի բոլորիս օրինակը լա, երբ որ մեծ եղբայրը կարծեմ Հակոբը ճիշտ չեմ հիշեր, ապկանալիս ավետարանը սերտացեմ, սակայն իր իմաստությունները լավ գիշեմ, դունգը մտնե Հակոբը, կամ Հակոբի մեծ եղբայրը, Անտրանիկ եղբայրը սոված, շատ սոված, և Հակոբը գտեսնեմ, որ Հակոբին մեկ բնակ լոբի մգուտ է, անկայն անոթի է, և անամպեր, գսե, որ իրեն ինչ կլա զիջիր, ինձի լոբի տուր, ինքը մեծ եղբայրն է խնդրող անոթի, իսկ փոքրը հերադես, գսե, որ խնդիր չի գա, ես քեզի գզիջեմ, գուդամ լոբին, սակայն Անտրանիկության իրավունքդ իր զիջիս ինձի, և գարջադեսը, ատկե անդին չի տեսնելով, իսկ ավես որ բզիջիր Անտրանի գուտերեն, ահավոր մեծ սխալ և մեկ բնակ լոբի հանդեպ գզիջիր Անտրանի գությունը, այս էլ շատ կարևոր ավետարանի համարում ունե, դան բազմատիվ համարներ, մեկ-մեկ մի դիշեմ, իվանոս մասին բիլի խոսիմ, արդեն երեկի մասին խոսեցա, հիմա ոչ թե միայն ավետարանը շատ աժմիական կիրք մնե, մեր հայերս էլ ունինք շատ աժմիական կիրքեր, որ անոնք է լավ ասկսած են հայու հոգեպանությունը, հայու դրամպանությունը, նաև ավետարանի մեջ կսե, որ ըսկուշ եղեք, ամեն ինչ որ գպայլի պայման չէ, որ ոսկի է, նաև շատ խելացի խոսք պնե ասիգա, և մենք ունեցած ենք նաև իմաստուն շատ կրողներ, որ հումորի երկիզանքի շնորհիվ, ինչպես Երվանդ Օդյան, քաղաքանի գինի մեջը շատ լավ նկարագրած է հայոն բնավորությունը շատ հայերու, որ գսիրե գարջադև շահը, չուզեր ինքը մեգում է այդքե շլալ, կգարձե որդի բանակետ է, կմնա վախկոտ, շողոքորդ, կծնող, մանամատ Մարկար Եֆենդին բարակայան, որ մեծ հարուստ է, գզիչի չուզեր կե շլալ և իրահունքները պաշպանել, իմա այս երու կիրկերը բավական աժմիական են, նաև գա քաղաքական կիրկմը, Ստեպան Սաբարքուլյանին պատասխանատուները, որ նույնպես կնկարագրե հայոց բնավորությունը,
Ասնասեր, Եսասեր, Շահամոլ, Քզնով, Վախկոտ, որչուզ էր Թուրքիայում հետ քեշել լալ, եւ փոխանակ հեղափոխականներուն ներծուկանելու անոնստեմ գայկարի, նաեւ անակը հեկնե, չուզեր օգնել, գտարնա մեծ վնաս. Ասիկա, դժբախտ իրականություն է եւ ասի մարդկային բնավորություն է, եւ անհրաժեշտ է, որ մինչեւ այսօր Ավետարանը գմնա շատ աջմիական խորին փիլիսոփայության կիրքը. Իդիկանք մեր Հայաստանի վիճակին եւ ինչ կնանք սովորում ենք աս բոլորը, այսքան Հայաստանը դժբախտաբար Հայաստանի մեջ կա այս հողությունը, որ այլևս կուզեմ մեր բոլոր հիմքերը սյուներեն զիջել, մեզի նոր գաղափարներ կուզեն տալ, այս երկրային սահմանադրությունը կուզեն փոխել, գսվի որ որովհետեւ մեջ անկախության հռչակագիրը գեդերգա, որ Թուրքիո սատրե, Թուրքիո գպարգացնե եւ ազերին Հայաստան, Հայաստան մեր հայկական պատմական հողերը, ցեղասպանությունը, Արցախը, ըստ երևույթին ուզվին անոնք սահմանադրությունն ելնել եւ անկախության հռչակագիրն ալ մատնանշան նշումը վերցնել։ Դժբախտաբար շատերը Հայաստանի մեջ երևի լավ չեն գիտեր եւ մեծ հույսեր կգաբեն, այսինքն միամիտ են, ասելով որ սպիրկի մեջը այս բոլորը պիտի պայքարին եւ մեզի պիտի կան օգնության։ Դժբախտաբար այդպես ես չեմ տեսներ, ընդհանրապես սպիրկի մեջ կտեսնեմ սինքրոն նույն ուղղություններ։ Վերջերս գլսենք կապարներ, կոչեր, իմաստության խրատներ, որ գսեն, որ մեր ավանդական հայ պատմական սուրբ կուսակցություններուն սկսմունքները, որ գային 100 տարի առաջ, աշմիական չեն, եւ այսօր եթե այդ կապարներով ներգայանանք, մարդիկ մեզի պիտի ծաղրեն, լուրջի չի պիտի ընդունին, եւ կգարձեն, որ դերևս կուսակցություններուն աշմիական չլարը այդ կապարին պատճառով է։ Ընդհանրապես ես սկսեմ Ավետարանեն, երբ սկսան հայ քաղաքական կուսակցությունները, որոնք անտրանիկն էին, սպիրկի կուսակցությունները անտրանիկն էին, իսկ հայ քաղաքական կուսակցությունները հազիվ 2-3 տարվա գյանք ունեին, դուրսի մատնան կուսակցությունները իրենց 100-ամյա փորձով եկան Հայաստան, անտրանիկն էին, շատ ավելի փորձարու, շատ ավելի բանկի էին, շատ ավելի ուժեղ քաղաքական միտքեր էին, գհամարցակի մսել, այո, սակայն դժբախտաբար Հակոբին պես իրենց անտրանիկությունը զիջեցան եւ փոխանակ բարդատրելու, բանջելու մնան անգախ եւ իրենց դեպրոցեն Հայաստանը ընդունելու ամերիկացիները գսեն deployed ball, այսինքն ընդելացալ պորտերին ընդելանալ, ընդրեցին ընդելանալ եւ խաղալ Հայաստանի քաղաքական տաշտի եւ Հայաստանի համագարկին օրենքներով, խաղականներով, որ ժառանգված էր բոլշևիզմի, որ ոչ մեկ բան չէին գիտեր, եւ սկսավ անգումը անտրանիկությունը զիջելով, որպես իրենք կարողանան Հայաստանի մեջ քաղաքական տաշ մտնել, Հայաստանի մեջ ներկայություն ունենալ, սկսավ մեծ անգումը բոլոր կուսակցությունները, առաջինը մեծ կուսակցությունը ընդրեց միանալ Լևոն Դերբերոսյանին, եւ մեծ սխալ այնտեղն սկսավ, երկրորդ կուսակցությունը Անաս Աոնել մտնելու, երբ որ ընդրեց միանալ Ահագա Կոչարյանին եւ այդ հանրապետականներուն, եւ այս կուսակցությունները իրենց հմայքի կոնստիտուցիան հերադես չէին, իրենց անտրանիկությունը եթե չիզի չէին, երբ որ Հայաստանը երրորդ հանրապետությունը անկախությունը ստացավ, պետք է իրենք ընդրեին մնալ իրենք անկախ, ոչ մեկուն չի միանային, որ արդյունք եղավ ուզեն ամբողջությունը հետևորդի եւ գծորդի, եւ այդ պատճառով այսօր քաղաքական մուսակությունները, որոնք մեզի ճիշտ բաներ գսորվեցնեին, փոխանակա ճիշտ բաները բարդատրելու, սորվեցնելու, դասավանդելու, դասյալելու հայկական ցանկը, ընդհանրապես սկսան գտնելու այս սկիզբունքներ, որ բոլշևիզմը նեղած է, որոնց ունենք ես հայկական մուսակությանը սորված եմ, որ իշխանությունը եւ պետությունը եւ պետականությունը տարբեր բաներ են, սկսան վերջերս շփոթելու, գիտեն, ոչ թե չեն գիտեր, ես մեզ սորված եմ, սկսան դիտмам իրենց քիծածը, քիծածը դալու, իզիկին չգիտնալ դալու, դեպոլիշնա մոդելստերը որ չէ, իշխանության թեմը լալով, մենք բերության թեմ գլանք, կարծես թե մենք Սուրիա ենք, կոմսովետական բոլշևիկական բեռնատերական միջում, որտեղը որ իշխանության կանդատերը կնշանակի որ տուն
Պետական թեմես որ շատ սխալ է այս հարցպես բայց ինքն ընդան խոսիլ հիմա կարաչարգեմի որ չէ մեր սկզբունքները խոշունդնեմ որ մենք դառնանք աշմիական ոչ դուք աշմիական չեք բոլորը որ եթե սկզբունքները չեք բարտատրել մեր սկզբունքները մեր հայ քաղաքան պատմամ ու սկզբունքները սկզբունքները աշմիական են ինչեվ այսօր գոհսիլ եւ մենք պետք է անոր մտի գնենք ինչեմ ա մեզ ուղուցեն դված են Ստեփան Սաբակուլյանը մեզ շատ լավ պատրաստ դրել ինչ պետք է անենք մեր սկզբունքներն են որ այսօր աշմիական են եւ շիդագեն եւ սխալ անոնսում են շեղին ես ավետարանը գսե որ մի ընդրեք լայն ճամփան ընդրեք նեն ճամփան եւ գլայնա եթե հայ գուսատությունները այն օրը սկի 90-ական թվականներին ընդրեին նեն ճամփան եւ չի եւ չնրային միանալ աստծո հայկական տաշտին բարձրապես ընդելանալ եւ համագերբիլ եւ խաղալ հայաստանի քաղաքական տաշտի սխալ կանոններով այսօր հայ քաղաքական մուսապությունները դուրսի որ շատ ավելի փորձարու են անտրանի գնել այսօր առաջադար ուժեր պիտանային դիշպախտաբար այսօր հայաստանի մեջ այս մուսապությունները դերակատարությունը շատ քիչ է չեմ ուզեր անոնները մեջ մտնել ուզեմ ասել որ ոչ լուծումը հայ քաղաքական բազմամարդ կուսակցություններուն վերադառնան իրենց արմատներով եւ իրենց սկզբունքներուն եւ այնտեղ դառնան ահավոր ուժ այնպես ուժ որ հայաստանը իրենց կողքտվի ասնա իրենց կողքտվի սակայն որպես իրենց սկզբունքներն զիջին իրենց գիտելիքներն զիջին եւ ընդունին բարձաբեր ընդունել իրենց համոզել եւ որտեղ սխալ դարձիկները որ բոլշևիզմը գաձ հայաստանի մեջ այցելով անոն իրենց վնասեցին հայաստանը վնասեցին Եսպիրկինա վնասեցին։ Նաև ավետարանը գսե որ ամեն ինչ որ գփայլի ոսկի է։ Ուզեմ անդրադառնալ ուրիշ երևույթի մասին, որ ես կգարձեի որ շատ հեշտ Բիլիվանը հայ քաղաքան տաշտը, սկսած Սպիրկետ, ինչպես որ գսե, ամեն ինչ որ գերեվա այդպես չէ։ Այսինքն ավետարանը մեզ ինքս որ գսնե, մենք ունեցանք կարող պայլամը մեր մեզ ամենը մեզ սխալը գիտեք ուրեր եւ որ մենք գարո պայլանին ընդունեցինք իբր հայ ես ասի ռասիստական չեմ խոսի այլ ես կխոսեմ քաղաքական իմաստով գարո պայլանը ներգայացավ եւ վերջը ուզես ներգանալ իբր միշնորդ ուզես դառնալ իբր միշնորդ այսինքն մեկ մասը թրկական դեսագետ մեկ մասը հայկական դեսագետ իրան մոդեստելու եւ որ գարո պայլանը ուզելալ միշնորդ Այն ալդարբերը, բեքչը մենք ներգայացնենք ձինք իբր ասկային հայ հերոս, որով ու դեպինքը իր ուսուցիչներու մեկ մասը եկած է թրկական դեսակետ, մեկ մասը կփորձեի ասենք թե ես պիտի լամ այսօր շատ պիտի դառնամ շատ հավատացող, շատ լավadես։ Չի պիտի ուզեմ կասկածին։ Պիտի խոսիմ ամեն լավը պիտի տեսնեմ գալո փայլանի մեջ։ Եթե գալո փայլանի մեջ ամեն լավը պիտի տեսնենք, առանց անպաստանելու, առանց զբարդելու, առանց կարկոձելու, գսենք որ լավագույն դեպքում գալո փայլանը եկած է իբր Չեզոք իբր չեզոք միշտորդ հայրուն եւ թուրքերուն միջև ոչ ավելի սակայն ես հիմա ինչ որ միտես դարձեմ մենք եկի նայեք որ քաղաքականության մեջ կարևոր չէ դու ինչպես կերևիս եւ որ գարո պայլանը թրկական պարլամանի մեջ լավ եւ հայ նահատակներուն զոհերը տվեց լավ գիտե իարգե շատորը ձապարեցին սակայն հայ քաղաքական գուշակություններուն հայ քաղաքական Դաշտին մեծ սխալաներ որ զինքը այդպես ընդունեց իբր ասկային հերոս որ գներգայացել է ասկային գբայկարի հայրուն համար եւ ինքը հայերեն դեսագետը որտեղ գրած է եւ աստեղ էր պատմական սխալը որտեղ գարո պայլանը եկավ եւ սկսավ մեկ կոմեն հայրուն ամեղատրելու որ հայրնա ծայրերի եւ սկսավ մեկ մասը փորձել չեմ գիտեր ես պիտելամ լավադես պիտելամ այսօր շատ տրական մեկ մասը տրական դեսագետներ Եմ մեկ մասը հայերան դեսակետներ երո մոդեստելու ոնց որ եւ գարո պայլանը մեզի սկսավ տասեր դալու եւ հայերուն մեղատրելու չափազանցության մեջ պայլանը չէր որ ասա որ եթե արցախի մեջ հայերը շատ մաքսիմալիստ էին այսինքն չափազանցություն իրենցալ ռեալիստիկ չէին ծայրային շատ բանջկոտ էին մաքսիմալիստ էին հայաստան արցախի անկախությունը բանջեցին պետք է ընդունեին ինքնավարությունը ահա ասիկ մեծ սխալը որ հայերը ինգան ինչ կլա եւ այսօր մեզի գարձես թե մենք մեր հայերը մենք մեզի գուզենք ամոզե որ չէ մեկ սխալ ենք ինչ կլինի մենք այսօր Թուրքիա ուրեմն մեր ուչուխը դրանք մենք այնքան ցավորը որ
մենք ենք հանցավոր, որ խեշ տուրկերը մեզի ուզեցին արդակսելով մեզի նման ոչնչացնել, բայց հայերը անկայն վատն էին, մենով ուջով խտրենք տուրկերը, որ մենք ամենի շմերանք, կոնե հայորեն դասեն ժողոբրազներն պրգվեցավ, եկեք ուրեմն, մենով ուջով խտրենք, այս խեշ տուրկերը, որ մեզի պորտեզին բոլոր ոչնչացնել, բայց խեջերը դժպախտապար լավ չաշխատեցան, որը մենք հայերս հանդեկնեցանք 110 ապրիլ, Ատկան էֆեկտիվ չէին, 190-ը միայն գրեցան ոչնչացնել, 110-ը հասավ Սուրիա և Լիբանան, եկեք մենք ներողություն խնդրենք, որ չի պարվել, որ հերիք չէ, որ իրենց շանկերը չլալեցինք և ասանք Սուրիա և Լիբանան, և ուրիշ տեղեր, ներողություն խնդրենք, որ 110-ը պրգվեցավ, ներողություն խնդրենք, որ տասնյակ տարիներ, 100 տարի է, Թուրքերոն խեղճ գլուխը գցացնենք, մեր հողերը կբանանչենք, չէ մենք էինք սխալը, մենք այդպես ընդունենք, Ներողություն խնդրենք Թուրքիային, որ մենք մեր հողերը կբանանջենք։ Ներողություն խնդրենք Թուրքերեն եւ Ազերներին, որ Արցախը, որ հայ եղան մարզ է, անալ 30 տարի ազատագրեցինք։ Վերջին քիչ մարդը եղան իրենց հողը։ Եկեք այդպես ենք, որտեղ այս դրամաունչները գտնենք մենք։ Գիտնանք մենք հայերս որտեղ սխալ ենք եղել։ Մենք մաքսիմալիստ ենք եղել։ Մեր պատմական հողերը կբանանջենք, ցեղասպանություն կկորանք։ Եկեք ներողություն խնդրենք։ Որպեսի պայլանը ասեմ, որ չէ հայերն այնեն սխաններ ունի, այսօր այսինքն այսօր, եթե չեք անդրադառնալ, պայլանը, որ դուք հայկական հերոս կհրճակեք, այսօր ուզե Թայջին և Զոհին միջև արտարությունը գտնել, ինչ կլինի Զոհը, Թայջին ներողություն խնդրե, մարդը գավասարցնե, որ հանցանքը բաժին, Իսկ որ հանցանքի մեջ բաժին ունի նաև հայերը, քեշ Թայջիները թուրքեր արդեն հանցավոր չեն, չի հայերն այլենց, իրենց հանցանքի բաժին ունին, բայց հայերն ասեն, չի մերավ, բայց ունեցանք մենք որոշ Հայաստան, արևելյան Հայաստան ունեցանք, խներով ուչու խնդրենք, թուրքիային դարիները վերցույցեր գնենք, վերջանանք, սկուշեր եք հայեր, ինչ կնեք, այսօր աս բոլորին լուծում մեկ է, աժմիական է, հայ քաղաքական կուսակցություններում պատմական քաղաքապարները աժմիական են մինչև այսօր, եւ միակ ձևը որպեսի ունենանք մեր ճիշտ դերակատարությունը հայերենի հանդեպ վերադառնալն է մեր ազգային սկզբունքներուն, այլ ոչ թե առաջարկել, որ չէ այդ սկզբունքները, այդ սահմանափակումները, մեր ձայի հողակիրները արդեն աժմիական չեն, ժամանակավորեմ են, եկեք փոխենք, ինչպես որ Հայաստանի մեջ այսօր սահմանափակում պիտի փոխվի, անախորժան արձակագիրը երևի պիտի մատնանշումը շումը հանեն, եկեք սպիրկի մեջ մեր քաղաքական ձեռագիրները փոխենք, դառնանք ավելի մեղ, ինչ կլա Թուրքիայի ներողություն խնդրենք, որ 110-ը ազատեցավ, այսօրվա մարզական, շնորհակալություն։